Գագիկ Ծառուկյանը Մոսկվայի Կարմիր հրապարակում ներկայ է գտնվել մեծ հաղթանակի շքերթին։ Իսկ Երևանում Ծառուկյան ընտանիքի անունից թիմակիցները ծաղկեպսակ են դրել հաղթանակի զբոսայգու անմար կրակի մոտ, նշանավորելով մեր փառահեղ անցյալն ու հաղթանակը, որում մեծ է հայերի ավանդը։ Երկրորդ աշխարհամարտին մասնակցել է 600 հազար հայ, 300 հազարը չի վերադարձել ռազմադաշտից։ Հայերի հետքը հաղթանակի բազմաթիվ դրվագներում է, ռազմարվեստի բացառիկ դասերով։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ։ Այս հաղթանակը շատ մեծ կարևորություն ու նշանակություն է ունեցել մեր ազգի համար։ Ես կուզենամ առանձնահատուկ նշել հայ ազգի դերն ու նշանակությունը հաղթանակի կերտման հարցում։ Մենք այստեղ ենք մեր թիմակիցների, մեր ընկերների հետ միասին, պարոն Գագիկ Ծառուկյանի անունից ծաղիկներ խոնարհելու հայրենական մեծ պատերազմում զոհերի հիշատակին։